Բարի երեկո, հարգելի հեռուստադիտող, եթերում Pressing-ն է։ Իմ հյուրը քաղաքագիտության դոկտոր Արթուր Խաչիկյանն է։ Շնորհակալ եմ, պարոն Խաչիկյան, հրավերս ընդունելու համար։ Պարոն Խաչիկյան, քանի որ այսօր եւս շարունակվում է Նիկոլ Փաշինյանի որդու Աշոտ Փաշինյանի եւ 44-օրյա պատերազմ զոհվածի մայր Գանե Հակոբյանի դատավարությունը, մի բան հիշեցի։ 2021 թվականի դեկտեմբերի 8-ին Նիկոլ Փաշինյանը 44-օրյա պատերազմից հետո, երբ որ գերիների, ռազմագերիների ծնողները, հարազատները բողոքի ակցիաներ էին կազմակերպում, հասարակության տարբեր շրջանակները գերիների հարցն էին քննարկում և պահանջում իշխանություններից, որպեսզի գործունք հայելեր իրականացնեն, ոչ թե կենացներ ասեն, հա, կամ պաթոսով ելույթներ ունենան, նա ինչ ասաց, ասաց, որ պատրաստ է իր որդուն Աշոտ Փաշինյանին փոխանակել Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիների հետ։ Ճիշտ է, ասաց, որոշ մասը նրա ընտրազանգվածի ասցին, վայ, ինչ անձնասողություն, նա պատրաստ է նույնիսկ Աշոտիկին զոհաբերել հանուն հայ ռազմագերիների եւ այլ։ Հիշում եք, 21 թվականի ընտրություններին, արտահերթ խորհրդանական ընտրություններին նա ասաց, որ հայ ռազմագերիները Բաքվի բանտերում թող մի երկու ամիս էլ սպասեն, ոչինչ չի լինի իրանց, մենք ստեղ ընտրություններ անենք։ Հայ ռազմագերիները շարունակում են մնալ Ադրբեջանում, Փաշինյանը իր որդու մասին ասում է, որ նա հերոս է, իր կինն էլ հերոսացին մայր է։ Հա, մի կողմ թողնենք Աշոտիկը ինչ էր անում, ինչով էր զբաղված պատերազմի ժամանակ, կամ Աննա Հակոբյանը որտեղ էր եւ ինչով էր զբաղված, ինչ հողերի մեջ էր, հա, լուսանկարում եւ այլն։ Ինչու չարեց նախ այդպիսի բան եւ նման հայտարություն անող գործին կարող եք նկարագրել միջազգային պրակտիկայում նման օրինակներ, գիտեք թե ոչ։ Երկար էր հարցս, բայց պետք է նախաբանաս։ Հասկանում եմ, դե նախ իր հայտարարությունների մասին իհարկե սա էմոցիոնալ հայտարարություններ է։ Ոչ ոք չի ցանկանում, որ իր որդին գնա Ադրբեջան, հանձնվի եւ դառնա գերի։ Ես էլ չեմ ցանկանում։ Դա իհարկե սխալ կլիներ եւ սխալ է իհարկե երեխային կամ որդուն պատասխանության ենթարկել իր հորարածների համար եւ արևանգել, եթե այդպիսի բան եղել է։ Ընդհանրապես ես իհարկե փաստաբան չեմ, բայց Միացյալ Նահանգներում շատ երկար տարիներ աշխատել եմ դատարաններում։ Եթե հաշվի առնել այն էմոցիոնալ վիճակը, որի մեջ գտնվում էր այդ մայրը, իմ կարծիքով պետք է ավելի մեղմ վերաբերվել նրան։ Այդ Միացյալ Նահանգներում դա կա, այդպիսի պաշտպանություն կա էմոցիոնալ։ Իր կամքով Աշոտիկը նստել է մեքենան։ Դե գիտեք, եթե համապատասխան օրգանները զբաղվում են դրանով, ճիշտ կլինի, որ նրանք զբաղվեն, մենք ենթադրություններով չխոսանք, եթե նստել է իր կամքով, բայց իրան թույլ չեն տվել, որ նա դուրս գա, դա էլ է արևանգում։ Ինձ այդ մասը չի հետաքրքրում։ Ես չգիտեմ, ես չեմ կարող։ Դա ինձ դա չի հետաքրում, հա։ Ինձ հետաքրքիր է միջազգային պրակտիկայում որևէ երկրում գիտեք նման օրինակ ղեկավարի, հա, դեֆակտո թեկուս ղեկավարի, որը նման էմոցիոնալ հայտարարություններով կարող է մարդկանց ուղեղները լվանալ, հա, որովհետև որոշ մարդիկ հավատացել էին, որ տեսեք ինչ քայլի են անթունակ նույնիսկ։ Դե գիտեք, դա հիշացնում է ինձ Ստալինի ասացին, ըստ որոշ աղբյուրների երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ, երբ իր որդին գերի էր ընկել, նա հրաժարվեց իր որդուն փոխանակել գերմանացի գեներալի դիմաց եւ ասաց, ես զինվորներին գեներալների հետ չեմ փոխում։ Դա այդպեսի լեգենդ կա, չգիտեմ դա ճիշտ է թե ոչ, պետք է ուսումնասիրել աղբյուրը։ Իհարկե սա էմոցիոնալ հայտարարություն է եւ որևէ ռեալ նշանակություն չունի։ Ինչի համար արեց։ Դե ինչպես միշտ խաղում են մեր ժողովրդի զգացմունքների հետ, խաղում են մեզ, մանիպուլացնում են մեր ժողովրդի զգացմունքները, ինչ հերոս մարդ է։ Հերոս է այս հայտարարությունը անելու տեղը արդեն քանի տարի, երրորդ 3 տարի է շուտով, որ մեր գերիները Բաքվում կտանկների են ենթարկվում, այո, այո, խոշտանգումների ծանրվիճակում, պետք է ինչ-որ գործնական քայլեր արվեն, որ նրանց ազատեն հետ բերեն, պայմանավորություն է ստորագրվել նոյեմբերի 9-ին։ Եվ այս մի բանը պետք է ասել, որ իր գործողություններով այս ղեկավարությունը փաստորեն թույլացրեց այդ նոյեմբերի իհարկե շատ խայտառակ պայմանագիրը, բայց մենք անգամ այդ պայմանագիրը հիմա չունենք։ Ադրբեջանը դա էլ է խախտում, որովհետև մենք հեռացանք այդ Ռուսաստան, Ադրբեջան, Հայաստան մոդելից։ Մենք գնացինք արևմուտք։ Արևմուտքում էլ մենք չստացանք անգամ այն, ինչ որ ունենք նոյեմբերի 9-ի պայմանագրով։ Այդ պայմանագիրը չի գործում այլևս, եւ գերիներին էլ արդեն ինչպես ենք հետ վերելու, պարզ չէ։ Մի այսպես գուցե տարօրինակ հնչի այդ հարցն էլ տամ, բայց հետո անցնենք ավելի կարևոր հարցերի քննարկման։ Այս օրերին էլ Փաշինյանը, երբ որ այցելեց Սոչի, կարևոր հանդիպումներ կային, նա իր հետ տարավ իր դստերը, փոքրիկ Արփիին։
Փորձում եի հիշել նման դեպք երբ է եղել, Լուկաշենկոն եմ եկել, հիշում եք, իր որդու ձեռքից բռնած տանում էր այդ կարևոր հա պաշտոնական հանդիպումների ժամանակ, Փաշինյանի կինը Բրյուսելում էր, ինչ որ արարողության մասնակցում, ինքը փոքրիկ Արփի ձեռքը բռնած գնում է հա պաշտոնական նման կարևոր նշանակության հանդիպման։ Ուզում հասկանալ, սա ինչ է, տանը պահող չունեին, թե տեխնոլոգիա է։ Սա շատ ճանաչված լավ հայտնի տեխնոլոգիա է, կոչվում է մեր մարդը, մեր տղեն, եւ նա աշխատում է։ Ամերիկան դա կոչվում է այս ղեկավարը, այս մարդը անձը իրեն պահում է այնպես, որ ժողովրդի մի մասը իրեն իդենտիֆիկացնի իրենց հետ, որ նա մեր պես մարդ է, հասարակ մարդ է, մեր պես մարդ է։ Այդ տեխնոլոգիան շատ լավ աշխատում է։ Միացյալ Նահանգներում դա կոչվում է բան Joe the Six Pack or Joe the Plumber։ Այսինքն գտնում են ինչ-որ հասարակ մարդու, հիշում եք Օբամայի եւ Մակեյնի ընտրությունների ժամանակ Ստալյարը են գտել Ջոանունով եւ նա դարավ այդ ամբողջ նախընտրական կամպանիայի թեման։ Բարակ Օբաման իր մասին խոսում եւ Ջո Մակեյնի իր մասին խոսում անընդհատ։ Այդ մարդը չի հասկանում իրենց ինչ են ուզում։ Նրանք ընտրում են ինչ որ մի image կամ ինչ որ մի մարդ, որը ներկայացնում է ժողովրդական խավերը, լայն խավերը եւ ուզում են այնպեսի տպավորություն ստեղծեն, որ նրանք բոլորի պես են։ Ես իր ընտանեկան գործերի հետ ոչ մի առնչություն չունեմ։ Այդ image-ները ստեղծում են նրա համար, որ ժողովուրդը նայի, ասի տեսնում եք, մեր տղեն է, մեր պես է, այս մարդը մեր պես է, մեր նման է։ Դա տեխնոլոգիա է, դա շատ լավ ճանաչված տեխնոլոգիա է ամերիկյան ընտրական կամպանիայի ժամանակ։ Հիշում եք, որտեղ դրանից առաջ էլ ասում էր Արփին չի կարողանում քնի առանց իրա եւ այլն, ասենց ինչ որ բաներ էր ասում։ Լավ, անցնենք այլ թեմաների։ Նիկոլ Փաշինյանը գնաց Անկարա և մասնակցեց Էրդողանի երթնակալությանը, այն դեպքում կային երկրների ղեկավարներ, որոնք իրենց պատճառներն ունենալով այս կապային պատճառաբանությամբ այնուամենայնիվ խուսափեցին մասնակցել այդ կարարողությանը։ Նախկին արտգործնախարար Վարդան Օսկանյանը ինչ էր գրել, որ Անկարա այցելելով Փաշինյանը եւս մեկ անգամ ցույց տվեց, որ շատ հեռու է դիվանագիտությունից։ Եվ գիտեք, արարողակարգի համաձայն բոլոր ներկաները երթմնակալության արարողության ոտք են կանգնում, այդ թվում Նիկոլ Փաշինյանը, Աթաթուրքի հարգանքի Տուրքեն մատուցում եւ այլն, եւ այլն, այդ ամբողջ արարողության մասնակցեց։ Ես հիմա կխնդրեմ որոշ լուսանկարներ ներկայացնեն մեր աշխատակիցները։ Խնդրում եմ ասել, ինչու գնաց։ Քանի գերի ունենք Բաքվում հիմա։ 120, ինչքան ինչ-որ թվեր էին ասում։ Այո, նույնիսկ ավելին, իհարկե Ալիևը եւ Փաշինյանը ավելի քիչ են ասում։ Բայց այդքան գերի ունենք, սա ի՞նչ է։ Սա ի՞նչ ժպիտներ են ծիծաղել է, սա ի՞նչ։ Դա երևի անեկդոտ է պատմում, չգիտեմ, ծիծաղացնում է։ Տեսնում եք, մեր տղաները զինվում են։ Ալիևը լավ ուրախ են։ Նա, ես նրա ուրախանալու տեղ ունի, ամբողջ աշխարհը իր ամոթ եկավ, արևմուտքը իր ամոթ եկավ, ասես դուք մեր մոտիկ բարեկամն եք, ընկերն եք, դուք մեր դեմոկրատական աշխարհի գործընկերն եք, պարզվեց դեմոկրատիան մեր ոչ մեկի պետք չէր, իրա նավթ ու գազն էր պետք բոլորին, ինչը մենք տարիներով բացատրում ենք, ոչ ոք չի լսում։ Իսկ սա պարտված երկրի ղեկավար է, որը մեզ բերեց պարտության, ձախողեց մեր դիվանագիտությունը, կորցրեց մեր դաշնակիցներին եւ անգամ մեր գերիներին չի կարողանում հետ բերել։ Սա հերթական ստորացում է։ Իսկ ինչ ուրիշ ինչ ձև կարելի է սա, ինչ որ ուրիշ բարերով կարելի է սա նկարագրել։ Հասկանում եք, երբ որ Երաբլուրի ցավը դեռ կա, երբ որ ունենք ռազմագերիներ, երբ որ ունենք լրջագույն խնդիրներ, երբ որ Ալիևը եւ Էրդողանը Չավշողլու նման հայտարարություններ են անում Զանգեզուրի միջանցքի հետ կապված, Արցախահայության հետ կապված, Արցախի հետ կապված, Հայաստան Սևանի հետ կապված, Կոնդ Թաղամասի հետ կապված, հա, Գեղարքունիքի մարզի, Տաուշի անկլավներ են ուզում եւ այլն, այդքան զոհեր ու հաշմանդամների դեպքում սա ինչ է, երկուսն էլ Ալիևը հասկանալի է, Ալիևը հաղթողի դիրքերից է, դա ստորացում է, ասենք էս սա ստորացում է, սա նվաստացում է մեր ժողովրդին նվաստացնելու այդ process-ի շարունակությունը եւ մենք զարմանում ենք, ինչու մեր տեղը Ռուսաստանը կամ Արևմուտքը չի գնում պայքարում Ալիևի հետ։ Եթե մենք Ալիևի հետ ծիծաղում անեկդոտներ ենք պատմում, ռուսները ինչ գործ ունեն, գնան այնտեղ կորիդոր բացեն կամ Հագայի դատարանով կորիդոր բացեն, եթե մենք գնում ենք այս մարդու մոտ, իր հետ այսպես մեզ այսպես ենք պահում, եւ եթե ուզում ենք, որ ուրիշ երկրները մեր տեղը իր հետ կռիվանեն, իսկ մենք գնանք սուրճ խմենք իր հետ եւ անեկդոտներ պատմենք, դա ինչ է, սա խելագարություն է, սա խելագարություն։ Պարոն Խաչիկյան, Օսկանյանը ինչպես նշեց,
Ասաց, որ սա այևս մեկ անգամ ցույց է տալիս, որ Փաշինյանը առհասարակ հեռու է դիվանագիտությունից եւ միևնույն է ուզում է երկրաշարժի օրերին օգնություն հասցնի Թուրքիային կամ գնա այսպես, հա, քծնի Նվաստանը, միևնույն է Թուրքիան անելու է այն, ինչ ճիշտ է համարում եւ իր շահերից է բխում։ Բայց մենք տենց էլ ասում, մենք տենց էլ ասում ենք, որ այս ժեստը ճիշտ է, մարդկային է եւ պետք է արվեր։ Բայց ինչ որ սպասելիքներ ունենար, որ Թուրքիան իր 100 տարվա կամ 150 տարվա քաղաքականությունը կփոխի այստեղ։ Դա շատ միամիտ է։ Եվ դուք ասում եք նա դիվանագետ։ Նա ինչպես կարող է դիվանագետ լինել։ Դուք ինձ կարող եք հարցնել, ես ինչու բժիշկ չեմ։ Կամ ես ինչու օթաչու չեմ։ Ես այդ պատրաստությունը չունեմ, ես չեմ կարող նստել ինքնաթիռ եւ օթաչու դառնալ։ Այս մարդը պատրաստություն ունի դիվանագիտության։ Իր այդ խմբում կան պատրաստված դիվանագետներ։ Ինչու ենք մենք այս հարցը դեռ տալիս։ Պարզ չի։ Այս 5 տարին նայեք, մեզ համեմատ եք 5 տարի առաջ եւ հիմա։ Երկու տարբեր մոլորակների վրա էր Հայաստանը։ 5 տարի առաջ մենք այսքան ստորացած էինք, որ մեր գերիները դեռ ընդեղ նստած մեզ սպանում են, մեր տեղաներին սպանում են սահմաններին։ ՆԱՏՕ-ի ղեկավարը։ Հա, այս մարդն էլ, այս մարդը հենց մեր դելեգատներին հետ ուղարկեց, երբ որ պատերազմի ժամանակ մենք օգնություն խնդրեցինք ՆԱՏՕ-ից, ինքն էր, որ ասեց Թուրքիան մեր դաշնակիցն է, դուք սխալ հասցեով եք եկել։ Նա մեզ հետ ուղարկեց։ Սա էլ այն մարդն է, դուք նա ժպիտն է։ Սա այն մարդն է, որի ու զինվորական հրամանատարները սպանեցին 5000 հայ տղա։ Ոնց կարելի է իր հետ այսպես հանդիպել։ Ես գիտեք, եթե ինքնասիրությունը սովորել չի կարելի, ինքնասիրությունը մարդ կամ ունի, կամ չունի։ Եթե ինքնասիրություն մարդը չունի, ինչ ասես իրան։ Արժանապատվություն, եթե մարդ չունի, ինչ կարելի ասել։ Հիմա ըստ էության ՆԱՏՕ-ի ղեկավարը ինքը ուրախ է, որովհետև կարծես թե իրենց պլանները հաջողեցին։ Իհարկե, Ադրբեջանը մտնելու է ՆԱՏՕ։ Իհարկե, Ադրբեջանը մտնելու է ՆԱՏՕ, Հայաստան չի լինելու, ՆԱՏՕ-ն ունենալու է Թուրքիա, բան, Ստամբուլից մինչև Բաքու տարածք, որտեղ լինելու է ՆԱՏՕ-ի բազաներ։ Ռուսաստանը այլևս երբեք Կովկաս չի մտնի։ Իհարկե նա ուրախ է, որովհետև եկավ մի խումբ, որը իրենց երազանքները կատարեց, հանձնեց մեզ։ Իսկ ինչու՞ նա չպետք է ուրախանա։ Ու հիշում եմ, թե այս օրերին ինչ թեզեր են շրջանառում, որոշ տեխնոլոգիաներ են գործադրում, եւ մարդկանց ուղեղները գիտեք ինչով են լվանում, ասում են, տեսեք, ինքը նույնիսկ իր անձի արժանապատվության նվաստացման ստորացման գնով գնում է Էրդողանի ու Ալիևի հետ հանդիպում է, որպեսի պատերազմ չլինի, էլի մեր մասին է մտածում, անկեղծ եմ ասում, սա պրոպագանդա է, Սաթիկ ջան, սա պրոպագանդա է, պարզ է բոլորին, որ այս խումբը մենակ չէր կարող տապալել մեր ամբողջ երկիրը եւ Արցախը եւ մեզ հանձներ։ Իրանց հետեւը կանգնած է շատ մեծ փորձառու լավ ֆինանսավորվող խումբ, որը զբաղվում է սոցցանցերով, PR-ով, այդ մեսեջներով։ Նրանք շատ լավ հոգեբաններ են, նրանք հասկանում են ինչպես պետք է կոտրել եւ նվաստեցնել մեր ժողովուրդը եւ անընդհատ այդ մեսեջները ուղարկում են։ Պատմության մեջ, որը ես գիտեմ, ես երկար տարիներ զբաղվել եմ եվրոպական միջազգային հարաբերությունների պատմությունով, որևէ երկրում այսպիսի խելագարություն չի եղել, որ մեզ ստորացրել են, մեզ սպանել են, մեզ ուզում են ոչնչացնել, դրա համար մենք պետք է ավելի շատ ստորանանք, ավելի շատ զիջենք, որ մեզ ավելի արագ ոչնչացնեն։ Այսպիսի արգումենտներ որևէ ուրիշ երկրում չի եղել երբևիցե, ոչ Ուկրաինայում, հիմա նայեք Ուկրաինացիներին ինչ են անում։ Ուկրաինացիներին ինչ են սովորացնում, որ նրանք ստորանան։ Ուկրաինացիներին հիմա օգնում են, լայնածավալ հարցակում է գնում։ Արդեն Ռուսաստանի տարածքի վրա է գնում պատերազմը, այսօր Վորոնեժում են դրոնները ընկնում, Բելգորոդում, Բրյանսկում, Կուրսկում, Սմոլենսկում, մեծ, մեծ պատերազմ է, ՆԱՏՕ-Ռուսաստան պատերազմ։ Ուկրաինային չեն սովորացնում ծնկի գալ, ուկրաինացիները ընդհանրապես, հիմա ասում են, մենք ռիմնել ենք ուզում, տեսեք արևմուտքը ինչպես է վերաբերվում Ուկրաինային և մեզ, իրենց ասում են, մինչև վերջ պետք է գնաք, մեզ ասում են, ստորացեք, հանձնվեք, տեսնում եք տարբերությունը, ստեղ ինչ խոսալու բան կա։ Պատմության մեջ այսպիսի բան չի եղել, չի եղել։ Ֆրանսիան Գիտլերին պարտվելուց հետո ունեցել էր բան ընդդիմության շարժումը։ Մեր հիշում եք, Միսակ Մանուշյանն էլ ղեկավարներից մեկն էր, ռեզիստանս կար Ֆրանսիայում։ Ուկրաինան տեսեք իրան ինչպես է պահում։ Վրաստանը մինչև հիմա չի հաշտվել այդ տարածքների կորուստի հետ։ Մենակ մենք ենք, մենակ ստեղ են տարածում այն միտքը, որ եթե ուզում եք լավ ապրեք, պետք է ստորանաք, հանձնվեք։ Որևէ ուրիշ երկրում այսպիսի բան չկա, այսպես խոսույթ չկա, այսպես բան չկա։ Իդեպ շատ հետաքրքիր էր, զուգահեռներ էին անցկացնում մասնագետները Զելենսկու եւ Փաշինյանի որոշ հայտարարությունների մասին, օրինակ Տիգրան Աշենի հետ կապված որ հայտարարություններ արեց Մոլդովայ հայ համայնքի հետ հանդիպման ժամանակ, ասաց, բանը, եկեք չգերագնահատենք Տիգրան Աշենի դերը, ասում են, այդքան կարևոր չի էլի, ասում են, չկա այնպիսի անկլավ, որ մեզ համար կառաջացնի ճանապարհային անլուծելի խնդիր։
ասում է, եթե ճանապարհը սենց չի կարող անցնել, նենց կանցնի։ Ու զուգահեռներ էին անցկացնում Զելենսկու որոշ հայտարարությունների հետ, որ տարածքը որ կորցնում էր կամ պետք է հանձներ, այսպես ասած, չէր կարողանում պահել, ասում էր, որ դա, ասենք, այդքան էլ կարևոր տարածք չէր մեզ համար։ Բայց կամի ղեկավար, նորից եմ հարցնում, գիտեք մեկին, որը իր երկրի որևէ տարածքի մասին այդպես խոսի, որ դա այդքան մեզ համար կարևոր չէր, Շուշին դժգույն էր, այս տարածքը դե դա մերը չէր, հա, Գորիս Կապան ճանապարհը մերը չի ընդհանրապես, չգիտեմ, ես ինչ է մերը չի, մենք կադաստրի վկայական չունենք, հա, մեզ ցանկացած պահի կարող են այստեղից հանել, նախ այդ կադաստրի վկայական կոչված ձևակերպումը պրիմիտիվացրեց և որոշակի ընտրազանգվածի համար մանիպուլատիվ այդ խոսքը գցեց մեջ։ Խնդրեմ, բացատրեք, հա, դա ինչ է նշանակում։ Նախ ձեր հարցին պատասխանելու համար, պատմության մեջ աշխարհի այսպիսի ղեկավար չկա, որ այս ձևով խոսի իր ժողովրդի մասին, իր երկրի մասին, որ ես զիջենք, այն զիջենք, սա դժգույն է, սա դժբախտ է, այսօր Տիգրանաշենը, վաղը Գորիս Կապանը, վաղը չեմ, այսօր արդեն կասենք մեզ Բանգլադեշը պետք չի, Դավիթաշենը պետք չի, կենտրոնում կապրենք, հետո վաղը կասենք, դե թող Թուրքիայի տարածք լինի, մենք էլ վիզա կստանանք Մոսկվայից Լոս Անջելեսից ուղակի կգանք, Turkish Airlines-ով կգանք, Երևանը կայցելենք, հետ կգնանք։ Այսպիսի բան պատմության մեջ չկա։ Եվ դուք շատ ճիշտ ասեցիք։ Նա, ես ասում եմ, կրկնում եմ, այնտեղ աշխատում է շատ փորձառու թիմ, որը գիտի, թե մեր ժողովրդի որոշ խավին ինչպես անընդհատ մանիպուլացնել այս մեսեջներով։ Հանձնվեք, դե ինչ կարանք անենք, ոչինչ բան չենք կարող անենք, թողեք, թող թուրքերը գան, մեզ մորթեն, դե ուրիշ ճար չկա, այս գյուղը զիջենք, այն գյուղը զիջենք, այս քաղաքը զիջենք, Գյումրին ու Մապետք, մեկ անդեղ թուրքերը մտել են 1920 թվականին, դե թող հետ գան, հիմա ինչ կա, թող Գյումրի, Լոռին թող դառնա Վրաստանի մաս, ինչպես կար, Ալավերդին, օրինակ, Թիֆլիսին ավելի մոտ է, քան Երևանին, դե դա էլ թող վրացիները վերցնեն, Սյունիկը արդեն գիտենք ով կվերցնի, դե մենք Արարատյան դաշտավայրում թուրքերի համար աշխատենք, թող ստեղ բանը տնտեսական էքսպանսիա լինի, ստեղ թուրքական ընկերությունները բիզնեսներ դնեն, մենք էլ իրանց սպասարկենք, մենք էլ ծառայությունների մատուցենք, իրենց մոտ աշխատենք, Թուրքիայի վետերոք, մենք լինենք Թուրքիայի վետերոքը, եւ մեր ժողովրդի որոշ մասը դա ընդունում է։ Հիմա այդ կադաստրի թեման գցելը, հա, ինչի համար դա արեց, նախ սկսեք դրանից, ինչու եմ սա ասում նաեւ, Նիկոլ Փաշինյանը ըստ էության կրկնում է Բաքվի հայտարարությունները, մեկ առ մեկ, այսպես կարող ենք ասել, երեք կրկին լսում է Ադրբեջանի նախկին արտգործնախարարի հարցազրույցը, եւ նա ինչ է ասում, այն ինչ որ Նիկոլ Փաշինյանը կրկնում է նրանց հետևից, Հայաստանը չունի սահմաններ, ասում է, Հայաստանը չունի, մի կողմ թողնենք, որ ասում է, եկեք, նախ ասում է 75 թվականի քարտեզ մենք չենք ընդունում եւ այլն, մեզ դա պետք չի, կա ասում եմ Ալմաթայի հարչակագրին է դարձյալ հղում տալիս ադրբեջանցի նախկին արտգործնախարարը, այնուհետև ասում է, կարող ենք Բաթումի պայմանագրով նույնիսկ Ալեքսանդրոպոլին հասնել շուտով, հասնել 7000 քառակուսի տարածքով եւ այլն, այլն, որ մենք բանակել չունենանք, բայց կրկնում է Փաշինյանը նույն ադրբեջանցիների խոսքը, որ Հայաստանը ընդհանրապես սահման չունի, Հայաստանն ի՞նչ է, ի՞նչ Տիգրան մեծ, ի՞նչ ընդհանրապես Հայաստան, ես մի հարց ունեմ, 5000-ամյա պատմություն, ես մի հարց ունեմ, 5 տարի առաջ, երբ որ նրանք եկան իշխանության, նրանք չգիտեին, որ երկրում են իշխանության եկել, այսինքն նրանք իշխանության են եկել մի հանրապետությունում, որը սահմաններ չունի, որը որևէ պայմանագիր չունի ուրիշների հետ, դա ի՞նչ հիմարություն է, մեր սահմանները 91 թվականից ճանաչված են, եւ այդ ձեր ասած այդ ժողովրդական լեզվով, այդ ցածր խավի այդ խոսույթով, այդ կադաստրի վկայական մի օր Պակրիշկա, այդ այս բարեր օգտագործող մարդը ինչպես կարող է ղեկավարել հանրապետություն, անգամ փոքր միջինարևելյան հանրապետություն, ինչպես կարող է այսպիսի ղեկավար լինել, այսպիսի լեզվով խոսել, այո, դուք ճիշտ եք, նա կրկնում է ադրբեջանցիների ասասները, այսինքն մենք շատ շուտով ոչ թե Գարսի պայմանագիր, այլ մենք Ալեքսանդրոպոլի ենք գալու, երբ ամբողջ Հայաստանը վերահսկվելու է Թուրքիայի կողմից, բոլոր ճանապարհները վերահսկվելու են իրենց կողմից, եւ նրանք արդեն Զանգեզուրում դա պլանավորում են եւ անելու են, դե ներդրումները արդեն ցույց են տալիս, հենց այնպես չէին անի այդքան ներդրումներ, այո, եւ հետո ժողովրդին են վերելու, ադրբեջանցիներին, թուրքերին այնտեղ գնալու, մենք զրկվելու ենք այդ շրջանից, ամենահետաքրքիրը որ որոշ մարդիկ այդ շրջաններից ասում են, դե լավ, թող այդպես լինի, բայց մենք ասֆալտ ունենք հիմա, բայց այդ ասֆալտով թուրքերն են անցնելու, նրանք չեն հասկանում դա, չեն, մենք հասնելու ենք Ալեքսանդրոպոլ, 10000 կիլոմետր է, թե 7000 է, մենք բանակ չենք ունենալու, Ադրբեջանը ասում է, որ մենք բանակ էլ չպետք է ունենանք, սա հայկական հայ պետության ոչնչացման ծրագիր է, սա չի փոխվել, 100 տարի առաջ նույն ծրագրով են նրանք եկել, որ Հայաստան չլինի, մենք իրենց խանգարում ենք,
մենք իրենց շատ խանգարում, եթե մենք իրենց տեղը լինենք, երևի նույն բանը կանենք։ Երկու թուրք ժողովուրդ ուզում են միավորվեն, մենք իրենց մեջ այս ոսկորի պես մնացել ենք, նրանք ուզում են միավորվեն, մենք իրենց խանգարում ենք։ Նրանք ասում են, Հայաստանը պետք է պետություն չունենա։ Հայկական պետությունը ստեղծվել է ռուսների կողմից։ Սա ռուսական պրոյեկտ է։ Դուք այստեղ չպետք է լինեք։ Դուք փոքրամասնություն եք այստեղ, մինչև ռուսները ձեզ հետ բերեցին։ Նրանք դա են ասում։ Բարո Խաչիկյան, ադրբեջանցիները նաև ինչ են ասում, ասում են, ուզում եք Լեռնային Ղարաբաղի հայերի անվտանգություն եւ իրավունքներ։ Զանգեզուրի միջանցքի հարցը լուծեք շատ արագ։ Այսինքն տեսեք հարց ուր են հասցրել։ Ուզում եք սա միանգամից լուծեք այդ հարցը։ Նրանք շատ խելացի ձևով ճնշում են գործադրում, ուժ են գործադրում եւ տեսեք որ զրո զիջում։ Եթե Թուրքիան եւ Ադրբեջանը որևէ պլաններ ունենային խաղաղ ձևով հայերի հետ ապրել, նրանք այսպես չէին պահի իրենց։ Նրանք ինչ որ զիջումներ կանեին, բայց այս իրենց պահվածքը ուժով, ցանկացած հարց ուժով լուծել եւ մինչեւ վերջ գնալ։ Ցույց է տալիս, որ նրանք մեր հետ չեն ուզում խաղաղ ապրել։ Նրանք ուզում են, որ մենք չլինենք։ Եթե նրանք ուզենային մեր խաղության մեջ ապրել, ինչ որ զիջումները կգնային, ցեղասպանության հարցով ինչ որ քննարկություն կլինեին, ասենք ցեղասպանություն բառը չէին օգտագործի, բայց ինչ որ ձևով մենք կհամաձայնվենք, թե ինչ է եղել 100 տարի առաջ, ինչ որ ձևով կապահովեին Արցախի ժողովրդի անվտանգությունը։ Զրո զիջում իրենց կողմից։ Դա նշանակում է, որ նրանք մեր հետ պլան չեն պլանավորում խաղաղ ապրել։ Նրանք ուզում են, որ մենք այստեղ չլինենք։ Այսօր Արցախը կմարսեն, վաղ Զանգեզուրը կմարսեն, հետո արդեն մեր մնացած տարածքը կմարսեն։ Իդեպ մեկ անգամ չէ, որ այս տաղավարում հնչեցրել եմ ադրբեջանցի կրոնական գործիչներից, կրոնական հասարակական գործիչներից մեկը հայտարարել էր, որ եթե ուզում ենք Լեռնային Ղարաբաղը մեր լինի, պետք է ոչնչացնենք Հայաստանը, վերացնենք Հայաստանը, այսինքն իրենք չեն էլ թաքցնում, հա, նույն հիմա Փաշինյանը նրանց հետ հանդիպում է, ավելին ասում են, բայց Սերժ Սարգսյանն էլ էր հանդիպում Գյուլի հետ եւ այլն, բայց Սերժ Սարգսյանը հանդիպում էր հաղթանակած, հա, երկրի ղեկավար էր, երբեք մենք այսպիսի նվաստացում չենք ունեցել։ Սա համեմատելու իրավիճակ, սա չի կարելի համեմատել։ Ավելին, Սերժ Սարգսյանը ցեղասպանության հարցի ճանաչումը հայկական օրակարգից չէր շփրտել, ինչպես իրենք են արել, ընդհակառակը միշտ նշում էր դրա մասին եւ առաջին օրակարգում թիվ 1 հարցերից մեկն էր։ Գիտեք, ես շատ անգամ քննադատել եմ մեր նախին ղեկավարներին եւ իսկապես ժողովրդը այդպեսի զգացմունք ունի եւ շատերն են ասում, որ շատ անարդար բարեր եղել են, բայց արտաքին քաղաքականությունը, մենք ունենք արտաքին քաղաքականություն, մենք եւ Ռուսաստանի հետ նորմալ հարաբերություններ ունենք, բավականին մտերիմ եւ արևմուտքներ մեզ հարգում, մենք ունենք ապահովություն, մենք այսպես ստորացված չենք, մենք այսպեսի վիճակում չենք, սա համեմատել անհնար է, եթե դուք նայում եք մեր արտաքին քաղաքականությունը, իհարկե 5 տարի առաջ, 10 տարի առաջ մեր արտաքին քաղաքականությունը անհամեմատելի է սրա հետ։ Մեզ հիմա վերաբերվում են որպես գաղութ, պրոտեկտորատ, ինչ որ վայրենի պապուասական ինչ որ ժողովուրդ, որին ինչքան հնարավոր է շուտ պետք է այստեղից հանել, որ թուրքերը եւ ադրբեջանցիները մտնեն ՆԱՏՕ, արևմուտքը այստեղ իր բազաները դնի եւ Ռուսաստանը այլևս այստեղ հետ չգա։ Այն ժամանակ Հայաստանը ինքնիշխան պետություն էր իսկապես։ Ինքնիշխան պետություն էր եւ մենք ինքներս էինք մեր սահմանները պահպանում։ Հիմա մի կողմից սրանք անընդհատ ասում են այդ հպարտ քաղաքացի այդ բարակապակցությունից հետո ինքնիշխան պետություն եւ այլն, այսպես հայտարարություններ են անում։ Այն դեպքում, երբ մեր սահմանները հիմա ըստ էության մեր անվտանգությունը ապահովում է ռուս խաղապահները, հա, որոշ չափով այն ռուս սահմանապահներն են, ռուս-թուրքական սահմանը չէ նաև պահում, իրենք ասում են Լաչինի միջանցքի օրինակ պատասխանատուն ռուսներն են եւ այլն, ի՞նչ ինքնիշխանության մասին խոսք կարող է լինել արդեն։ Որևէ ինքնիշխանություն այլևս մենք չունենք, մենք պրոտեկտորատ ենք, շատ հետաքրքիր արգումենտ է, ուրեմն մենք գնում ենք Ալիևի, Էրդողանի հետ գրկախառնվում ենք եւ կատակներ ենք պատմում, անցյալ շաբաթ Երևանի կեսը Սարյանի վրա գինու ֆեստիվալով էր զբաղված եւ թմրամիջոցներով, եւ մենք ռուսներին ասում ենք գնացեք Լաչինի բանը, միջանցքը բացեք։ Մենք ճանաչում ենք, որ Արցախը այլևս չկա, Ադրբեջանի մասն է, մենք զբաղվում ենք ճաշկերույթներով եւ գինու ֆեստիվալներով, փառատոններով, բայց ռուսներին մեղադրում ենք, որ մեր տեղը նրանք Լաչինի կորիդորը չեն բացել։ Սա ազգային ինչ որ հոգեբուժական ինչ որ հիմնարկում ենք մենք գտնվում։ Սա խելագարություն է, այսպեսի բան պատմության մեջ չկա, որ մի ժողովուրդ ասի, մեր ձեռները, մենք ձեռներս նվանում ենք, գնալու ենք հիմա քաղցր կյանքով զբաղվենք, բանով, Սարյանով մանգանք ծխենք եւ ուրիշ բաներով զբաղվենք, իսկ դուք գնացեք մեր հարցերը լուծեք, մեզ պաշտպանեք։ Պատմության մեջ այսպեսի բան չկա։ Նաև հայտարարում են, օրինակ, ասենք նույն Արմեն Գրիգորյանի, Մակարդակովի, այլն, որ ՀԱՊԿ-ից
պետք է դուրս գալ, քնոր քննարկվում է այդ հարցը, օրակարգում է, այնպես որ նույն Մհեր Գրիգորյանը վերջերս ինքն էլ չէր հերքել, որ նման քննարկումներ կան ՀԱՊԿ-ից դուրս գալու համար. Հիմա անվտանգության քարտուղարը նաև մեկնում է Մինսկ, որտեղ քննարկելու է ըստ պաշտոնական տեղեկատվության Ռուսաստանի զենք ստանալու հարցը, նա բազմիցս ասել էր, որ փաստորեն գումարը տալիս են, բայց ռուսները տվել են, բայց Ռուսաստանը չի կատարում իր պարտավորությունները և զենք չի վաճառում։ Այսպես խրոխտ Արմեն Գրիգորյանը նման հայտարարություններ անելուց հետո գնալու է փաստորեն Մինսկում, ասի հարց բարձրացնի, թե ինչու զենք չեն վաճառում, ինչու իրեն զենք չեն վաճառում, փողը տվել են։ Ինչու նախ աշխարհում զենք չեն թողնում զենք վաճառեն Հայաստանին, ինչու չի կարողանում Հայաստանի իշխանությունը զենք ձեռք բերի, ասում է փող ունեն, և ինչու Ռուսաստանը չի տալիս, միայն Ուկրաինայի պատերազմով է պայմանավորված, որ ռեսուրսները չեն բավականացնում, թե այլ պատճառներ կան, իսկ միգուցե նույն Թուրքիան և Ադրբեջանը իրենք էլ նույն Պուտինին կարող են հորդորել, որպեսզի զենք չվաճառի։ Մի քանի հարց, ուրեմն ՀԱՊԿ-ից դուրս գալը, զենքի վաճառքը և այդ կոռուպցիայի հարցը։ ՀԱՊԿ-ից դուրս գալը, մի շաբաթ առաջ Միացյալ Նահանգների պետդեպարտամենտը ասեց, որ ողջունում է այն փաստը, որ Ալիևը համաներում կարող է պարգևել արցախահայությանը։ Այսինքն, տեսեք, մենք 5 տարի փորձում ենք Արևմուտքի հետ հարաբերություններ հաստատել և Արևմուտքից ստանալ ինչ-որ երաշխիքներ, դա եկավ տոտալ զրոյի։ Միացյալ Նահանգները ասում են, որ դուք որևէ իրանք, որևէ մեկը չի հիշում մեր իրավունքների մասին, մեզ վերաբերում են ինչ-որ վայրի էթնիկ խումբ, էթնիկ փոխրամասնություն, որին ուղղակի պետք է չսպանել, այնտեղ ապրեն, դե գոնե չսպանեք նրանց, ինչպես, այսինքն մենք վերադարձանք, բան, Օսմանյան կայսրության 19-րդ դար։ Առաջինը, Եվրոպան և ամբողջ Արևմուտքը գնում է Բաքու, և փաստորեն վաճառեց արցախահայությանը, գազի և նավթի դիմաց, մեզ վաճառեցին, գնում է այնտեղ, որևէ երաշխիք Հայաստանին չի տրվում, որևէ լուրջ ռազմական համագործակցություն չկա, ինչ-որ դաշինք ստեղծելու մասին խոսակցություն չի գնում, այսինքն մենք ՀԱՊԿ-ից դուրս գալով ստանալու ենք զրո։ 5 տարի մենք ուզում ենք փոխել մեր վեկտորը, դա էլ չստացվեց, այսինքն իրանց միսիան, գոնե իրանց միսիան եթե կատարեին և Արևմուտքից ստանային այդ նույն օգնությունը, որ հիմա տրամադրվում է Ուկրաինային, այն նույն ձևով, գոնե դրա փոքր մասը, 5%-ը մեզ տային, մենք որևէ պրոբլեմ չենք ունենա։ Տեսնում ենք մենք ինչի եկան։ Երբ Արևմուտքը ուզում է ինչ-որ երկիր պաշտպանել, նա շատ լավ գիտի դա ինչպես է արվում։ Նայեք Տայվանում ինչպես Միացյալ Նահանգները ասցին, որ Չինաստանի դեմ պաշտպանելու են Տայվանը։ Նայեք ինչպես են վերաբերվում Իսրայելին։ Իսրայելը ինչ ուզում անում է Միջին Արևելքում, քանի որ Միացյալ Նահանգները իր մեջքին կանգնած են։ Երբ որ ուզում են, շատ լավ էլ կարող են։ Մեզ ասում են, դուք ՀԱՊԿ-ից դուրս եկեք, հետո կտեսնենք։ Նայեք, որ Ադրբեջանը Ռուսաստանի հետ ունի ռազմական և քաղաքական համագործակցության պայմանագիր, նրանք էլ են դաշնակիցներ, նրանք իրար դաշնակից են անվանում, բայց Միացյալ Նահանգները դա բացարձակ չի խանգարում գնալ Բաքու և ասել, որ մենք մեր շահեր ունենք Ադրբեջանում, մենք օգնելու ենք Ադրբեջանին, և հիմա շուտով Ալիևը երևի Նոբելյան մրցանակ կստանա, համել Freedom House-ը և Amnesty International ասել են, որ սա ամենադեմոկրատական երկիրն է, որտեղ գազ ու նավթ է տալիս Եվրոպային։ Այսինքն տոտալ ֆիասկո, մեր արևմտյան դիվանագիտությունը եկավ զրոյի, մենք ոչինչ չստացանք։ Երկրորդը, զենքի վաճառքը։ Ինչու Ռուսաստանը մեզ զենք չի վաճառում, եթե դա այդպես է, ես չգիտեմ, կարելի է ենթադրել, որ Ռուսաստանը ինքը զենքի կարիք ունի հիմա, որտեղ նա Իրանից է զենք ձեռք բերում, որ կարողանա պաշտպանվել, սա հսկայական պատերազմ է գնում այնտեղ։ Ես չգիտեմ ինչ պատճառներով, բայց հնարավոր է, որ այն պատճառով, որ այնտեղ ուղղակի զենք չունեն։ Իսկ 2.5 տարի, որ անցել էր անցյալ պատերազմից, ինչ ենք մենք արել։ 2.5 տարի մեզ զենք չէին վաճառում, ինչու ուրիշ վաճառող չգտանք։ Իրանից ինչու զենք չենք առնում, որովհետև Արևմուտքը ցույլ չի տալի մեզ։ Հասկանում եք, սա տոտալ ֆիասկո, այս մարդիկ ամեն ինչ տապալում են և ամեն օր իրենց արդարացումների կոմիտեն ինչ-որ արդարացում է մտածում, մենք չունենք զենք, որտեղ Ռուսաստանը չի վաճառում։ Իսկ Հնդկաստանի զենքով ինչպես կարելի է սա կոմպենսացնել, ես չգիտեմ։ Ինչ վերաբերվում է օլիգարխներին, արևմտաբմետ մտածող գաղափարներ կիսող գործիչները ասում են, Հնդկաստանին, եթե Միացյալ Նահանգները Արևմուտքը հավաքական առանձին երկրներ չհորդորեին, Հնդկաստանն էր կարող է չվաճառեր։ Ենթադրություններ, դատարկ խոսքեր, թողապացույց բերեն։ Մեր մոտ այս բյուրոն, որ աշխատում է, մեզ անընդհատ, մեզ խոսում է ինչ-որ բաների մասին, որը ոչ ոք չի տեսել։ Եթե այդպեսի բան կա, թող ապացույց ցույց տան, եթե ապացույց չունեն, թող չխոսան դրա մասին։ Հնդկական զենքը մեզ ինչքանով կօգնի, ես չգիտեմ, կարող է ինչ-որ փոքր քանակով զենք բերեն, բայց դա ոչինչ չի փոխի, այստեղ պետք է մասսայական ռազմական օգնություն, ինչպես Ուկրաինայում են անում, թող մեզ չխափեն,
Ucrainaim տեսեք ինչ են անում։ Հիմա այնտեղ մենք գնում ենք դեպի միջուկային պատերազմ։ Արդեն Ռուսաստանի տարածքում է այդ պատերազմը։ Լեոպարդները հասել են, F-16-ները կան, այն Հայմերսները, Հավիցները, այդ Սեզարները, այդ Լեկլերկները, այդ Բրեդլիները, ամեն ինչ այնտեղ է։ Իսկ մեզ տալիս են տուրիստներ Եվրոպայից, այդ բաներ, զբոսաշրջիկներ, որոնք ստեղի զանգ են տալի Ալիևին։ Դուք տեսեք մեզ ոնց են վերաբերվում եւ Ուկրաինային ոնց են վերաբերվում։ Դա տոտալ ֆիասկո։ Ինչ հասնում է կոռուպցիայի, մենք մեր նախկին ղեկավարներին մեղադրում ենք կոռուպցիայի համար։ Եվ իհարկե եղել են դեպքեր։ Իսկ հիմա նայեք ինչ արեց Արևմուտքը։ Մի ամբողջ ժողովուրդ վաճառեց նավթի գազի դիմաց։ Դա կոռուպցիա չէ, հա երևի։ Եվ Եվրոպարլամենտի անդամներից շատերը միլիոնավոր դոլարներ են ստանում Ալիևից։ Դրա մասին խոսել է Վալերի Բուայեն, ում հետ մենք երկու ինտերվյու ենք անցկացրել։ Ասում նա դա կոչում է խավիարի դիվանագիտություն։ Դե հսկական դատավարություններ, դատական ցուցումներ են։ Այսինքն Եվրոպան միլիոնավոր դոլար եվրոների մասին, այո։ Այսինքն Եվրոպան, որ միլիոնավոր դոլարներ է վերցնում Ադրբեջանից, դա կոռուպցիա չէ։ Եվրոպական պարլամենտը Արևմուտքը, որ մեզ վաճառեց նավթի եւ գազի դիմաց հերթական անգամ մեր պատմության մեջ, դա կոռուպցիա չէ, մենք ենք կոռուպցիայով զբաղված։ Եթե հետո մեզ ասում են պիցայակեր։ Հասկանում եք, սա ծիծաղելի է։ Իսկ եթե որ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության խոսնակ Մարիա Զախարովան ասում է, եթե Հայաստանը առաջ է տանում ՀԱՊԿ-ից դուրս գալու գաղափարը, այդ դեպքում հարկ է դիտակցել դրանից բխող սպառնալիքի, սպառնալիքը ինչ է լինելու, դա ի՞նչ է նշանակում, ի՞նչ սպառնալիք կարող է լինել։ Ի՞նչ սպառնալիք, մի քանի շաբաթ հետո մենք Սյունիք չենք ունենալու, հետո Երևան չի լինի։ Թուրքիան եւ Ադրբեջանը կմտնեն այստեղ օգտագործելով այն փաստը, որ Արևմուտքը նոր գնաց Ալիևի մոտ եւ ասեց, հայերը ոչ մի իրավունք չունեն, ոչ ինքնորոշում, ոչ ինչ որ ստատուս, ինքնավարություն, այդ ամեն ինչը մոռանում ենք, խնդրում ենք ուղղակի դուք իրենց չսպանեք։ Պարոն Խաչիկյան, բայց հիմա նույն Հակարիի անցակետում, երբ որ անցակետը տեղադրվեց ռուս խաղաղապահների ներկայությամբ, չէ՞ դա տեղի ունեցավ, այսինքն որևէ մեկը չխոչընդոտեց նրանց, այնուամենայնիվ այնտեղ անվտանգությունը ապահովում են ռուս խաղաղապահները, ինչու նրանք քայլեր չձեռնարկեցին։ Նրանք փորձում են անել, նրանք բանակցություններ անում են, ոչ մի բանով դա չվերջացավ, նրանք փորձում են ֆիզիկապես առանց ուժի գործածում գործածելու ուժը ադրբեջանցին հետ մղել, դուք տեսել եք, իրենց վրա հարցակվում էին, իրենց վրա թքում էին եւ այլն եւ այլն, տեսել եք այդ բոլոր կադրերը, նրանք ինչ որ բան փորձում են անել, բայց մեր դիրքը ուղղակի խելագարություն է, մենք գնում ենք զբաղվում ենք գինու ֆեստիվալով, թմրամիջոցներով, խնջույքներով գնում ենք Ալիևի հետ անեկդոտներ ենք պատմում, ծիծաղում ենք, եւ մենք Ռուսաստանից բողոքում ենք, որ Ռուսաստանը մեզ չի պաշտպանում այդ ընթացքում։ Մենք ճանաչում ենք, որ Արցախը Ադրբեջանի մաս է, մենք զիջում ենք Արցախը, մենք զիջում ենք անկլավները, մենք ասում ենք, այս գյուղը մեզ պետք չի, այն գյուղը մեզ պետք չի, ճանապարհը կարող է սենց էլ գնա։ Խելագարություն, եւ հետո մենք Ռուսաստանին մեղադրում ենք, կամ Արևմուտքին մեղադրում ենք։ Եթե դուք չունեք արժանապատվություն, դուք չունեք արտաքին քաղաքականություն, դուք ինքներդ չեք ուզում պայքարել, ոչ Արևմուտքը, ոչ Ռուսաստանը, ոչ Իրանը, ոչ Հնդկաստանը, ձեր տեղը չեն պայքարելու, եթե դուք չեք, դուք արդեն հանձնվել եք, ով կարող է ձեր տեղ պատեր պայքարել։ Հա, եթե դու ինքդ ճանաչում ես Արցախը Ադրբեջանի կազմում, հիմա ինչ պիտի անի։ Միացյալ Նահանգները կամ Ռուսաստանը կամ որևէ երկիր պետք է գնա ասի, չէ, Արցախը Ադրբեջանի կազմում չի լինելու, ինչ են ասելու, ասում են մի խառնվեք մեր հարցերին, ինքը իրենց երկրի դեֆակտո ղեկավարը հայտարել է, ինչպես օրինակ Զուլֆո Արևն է ասում, ասում է, որ հայրը իրենք են ասում, որ իրենք սահմաններ չունեն, կադաստրի թուղթ չունեն, Նիկոլ Փաշինյանն է ինքը հայտարում, այդպես են ասում։ Ես շատ հակիր կլիներ այս մարդկանց հարցնել, դուք հիմա այդ, որ դուք հիմա այս բաները ասում եք, եթե մենք ձեզ համեմատենք այն մարդկանց հետ, ովքեր 5 տարի առաջ դմդմփուի են անում փողոցներում, դուք իրար ճանաչում եք, դուք ծանոթ եք միմյանց հետ, որտեղ սա տարբեր մոլորակներ են, թե նրանք մեզ ինչ էին խոստանում 5 տարի, ժամանակ արժանապատիվ քաղաքացի, հպարտ քաղաքացիներ, հպարտ քաղաքացիներին արագացավանում ծեցում են, այ թքում են երեսներին, թքում են երեսներին, այո, Գյումրիում քաղաքացուն կանչում են քաղաքապետարան եւ քաղաքապետարանում քացուտակ են գցում, հեսա Amnesty International-ը մեզ վրայերթի է ենթարկում իր ավտոշարասյունը, հղի կնոջը սպանում, այո, եւ ամեն ինչը քաղաքական հետապնդումն է, եւ մեր այդ սորոսական համայնքը ոչ բան չի ասում, Freedom House-ի ինչ որ բան ասել է, որ չի կարելի թքել քաղաքացու վրա, չի կարելի ծեցել երեխային, այդ բաների մասին մենք լսում ենք Արևմուտքից, մեր նախկիններին անընդհատ քննադատում են, չէ՞, այդ պապլավոկի պատմությունը, ժառանգ բան, սերունդները պատմում են միմյանց, բայց հղի կնոջ պատմությունը ինչու չեն պատմում, բա մարդուն ծեցելու, տղային ծեցելու համար, որ ասես դավաճան բառը, դրա մասին ինչու չեք խոսում, երկու երեսանի դաբլ բան, երկակի ստանդարտներ ամենտեղ։ Պարոն Խաչիկյան, Բաքուն փաստորեն հրաժարվեց Բաքվի խնդրանքով Վաշինգտոնի հանդիպումը տեղի չի ունենում։ Եվ
Արարատ Միրզոյանի եւ Բայրամովի հանդիպումը տեղի չի ունենալու, սպասված հանդիպում էր, նույնիսկ փորձագետները կանխատեսումներ էին անում, թե ինչի մասին են քննարկելու, հիշում եք, որ Միացյալ Նահանգները իր գոհունակություններ արտահայտում, որ որքան ինտենսիվ ու քայլ առաջ են բանակցությունները։ Հիմա երեք արտգործ նախարարությունը Հայաստանի հայտարարություն տարածեց, նշելով, որ Վաշինգտոնյան հանդիպումը չեղարկվում է ադրբեջանական կողմի խնդրանքով։ Հիմա ինչ տեղի ունեցավ, մի մասը այդ քայլը ադրբեջանի բնորոշում է դեմարշ բառով, մի մասը ասում է բնականաբար ադրբեջանը իր պատճառաբանությունները ներկայացրել է Վաշինգտոնին և դա ընդունվել է, որովհետև Վաշինգտոնը այնուամենայնիվ կոշտ հայտարարությամբ հանդես չի եկել, իր դժգոհությունը չի արտահայտել։ Արևմտամետ գործիչների հարցազրույցները էի լսում, այդտեղ էլ օբյեկտիվություն կա, ասում են, որ քանի որ Վաշինգտոնը անընդհատ պնդում է Լեռնային Ղարաբաղի հայության որպես փոքրամասնության իրավունքների և կարգավիճակի մասին անվտանգության հարցն է առաջ բերում այդ քաղաքացիների կարգավիճակի, ոչ թե Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի, ապա Ալիևը շատ լավ հասկանում է Ադրբեջանը, որ այնտեղ կարող է ծուղակում հայտնվել և փորձեց խուսափել այդ հանդիպումից։ Հիմա կարող եք ասել, ինչ է սա, Ալիևը գիտակցում է, որ կարող է ինչ-որ բանի մեջ ներքաշեն, ստորագրել տան, որին ինքը դեմ է, վերջի վերջո Ադրբեջանի գործիչները ինչ են ասում, ասում են ժամանակին, մինչև հեղափոխությունը, միջազգային հանրության տեսակետը Հայաստանի կողմն էր և Հայաստանը երբեք ագրեսոր չի եղել, մեր զինվորը կարողացավ հարցեր լուծել և տարածքները նվաճել, վերականգնել արդարությունը։ Ինչու տեղի չունեցավ այդ հանդիպումը, ինչ է կատարվում։ Նախ մի բան ասեմ, քանի չեմ մոռացել, 1967 թվականից Իսրայելը գրավել է Գոլանյան բարձունքները, 1967 թվականից այդ Սիրիայի տարածքը նա գրավել է, պարզաբանելով, որ դա անհրաժեշտ է Իսրայելի անվտանգության համար, և Միացյալ Նահանգները դա ընդունել են, որ նրանք իրավունք ունեն գրավել Սիրիայի մի մասը, քանի որ դա ապահովում է իրենց անվտանգությունը 1967 թվականից, իսկ մեզ ճանաչում են ագրեսոր։ Բայց դրա համար պետք է ողնաշար ունենա երկրի ղեկավարը, որ կարողանա ասի, որ գիտեք ինչ, մենք գոնե գիտակցում ենք, որ հիմա առավել ևս, որ Արցախն է Հայաստանի անվտանգությունն ապահովում, հետևաբար ոչ թե անվտանգությանը բարձիկը կարևոր պատը, ամրոցը դու հանձնում ես, հա, այլ պետք է ասես, որ սա մեզ համար կենսական նշանակություն ունի։ Այո, ողնաշարը պետք ունենալ։ Ինչ վերաբերվում է իրենց այդ որոշումից չմասնակցել, երևի մինչև վերջ չեն ստացել ինչ որ ուզում են, երևի 100% չեն ստացել, տեսեք, որ արդեն ամեն ինչ զիջել ենք, Արցախը զիջել ենք, անկլավները զիջել ենք, այդ Տիգրանաշենը զիջել ենք, զիջումներով շարունակում ենք, երևի գուցե Զանգեզուրի միջանցքով է ինչ-որ պայքար գնում այնտեղ, բայց նրանք ամեն ինչ անում են ուժով և գնում են մինչև վերջ, իսկ մենք պարկում ենք գետնի վրա և ասում ենք, որ ինչ կուզեք, մենք ամեն ինչի համաձայն ենք, մենք պետք է ստորանանք, մենք պետք է հանձնենք։ Այսպիսի ղեկավարություն, այսպիսի երկին, ով է օգնելու, ինչ դաշնակից մենք կարող ենք ունենալ, եթե դուք Իրանը լինեք և նայեք այսպիսի վարկին, որ դուք անընդհատ վազում եք արևմուտք, մենք ինչպես Հայաստանին օգնենք, Իրանը ինչպես Հայաստանին օգնի, Իրանը սա տեսնում է որպես սադրանք, որ Հայաստանը մեզ ուզում է ներքաշել ինչ-որ պատերազմ, պատերազմի մեջ արևմուտքի հետ, բայց իրենք կռվել չեն ուզում, դրա համար Իրանը, տեսնում եք, սկզբից հայտարություններ անում, հետո հետ քաշվեց, Ռուսաստանը ինչու պետք է գա այստեղ մեր տեղը կռվի, Ֆրանսիան ինչու, Ֆրանսիան ընդհանրապես չի կարող այստեղ որևէ բան ասել։ Բայց դա չեն հարթվել, ընդհակառակ ավելի են սրվում Իրան-Ադրբեջան հարաբերությունները, տեսնում եք, Ադրբեջանում դեռ վհուկավորս է իրանցիների դեմ, գործակալներ, գործակալական ցանց են ներկայացնում, իբրև թե և այլն, և ըստ որոշ տեսակետների, ի վերջո աշխարհակաղակական կենտրոններ և հատկապես նույն Թուրքիան և Արևմուտքը հավաքական պլանավորում են, որպեսզի Արցախը հայաթափեն և Արցախի տարածքը օգտագործվի որպես Իրանի դեմ, այսինքն կբերեն, կվերաբնակեցնեն ինչ-որ զանգվածով, ահաբեկչական խմբերից սկսած, չէ՞, եւ այլն, որի մասին նկատողություն չարեցին իրանց ահաբեկիչների համար, հիշեք, դա իհարկե, դա էլ հիշենք, և Արցախի տարածքից մեր տարածքը կօգտագործեն, մանավանդ որ օկուպացրած տարածքներում ինչ են անում իրենք, զենք են, չէ՞, կուտակում, իսրայելական զենքի մասին բազմիցս գրվել է, ինչ կուտակումներ կան, և այդ տարածքը օգտագործեն որպես պլացդարմ Իրանի դեմ։ Իսկ դրա հաջորդ քայլը գիտեք,
Արցախը կվերացնեն, կասեն մենք ձեզ պետք ենք, որ Իրանի դեմ պայքարենք, միանգամից Միացյալ Նահանգները, Իսրայելը, Բրիտանիան իրանց մեջքի հետևնեն, հիմա էլ են արդեն մեջքի հետև։ Հաջորդ քայլը կասեն, գիտեք, մեզ անհարմար է Հայաստանի տարածքով այդ զինտեխնիկան տանել բերել։ Եկեք Զանգեզուրի հարցնել լուծենք, որտեվ սա հին թուրքական տարածք է, Չավուշօղլուն նոր ասեց։ Եկեք Զանգեզուրի հարցնել լուծենք, որ Թուրքիան եւ Ադրբեջանը միանան, որ մենք ունենք հզոր, ունենանք հզոր ՆԱՏՕ-ի անդամ մեծ Թուրքիա կամ Թուրքիա պլյուս ֆիլիալ Ադրբեջան։ Որպեսզի մենք ձեզ օգնենք Իրանի հետ պայքարել։ Նրանք դա կանեն, նրանք խելացի են եւ դա դժվար չի։ Դա ակնհայտ է, եթե դուք ուզում եք բացատրել կարեմուտքին, ինչու Հայաստան չպետք է լինի, պետք է ասեք, որ գիտեք, մենք ձեզ պետք ենք Իրանի հետ պայքարելու համար, հայերը խանգարում են։ Եվ արմուտքը առանց դրա էլ, տեսեք, ամբողջ աշխարհը գնաց Բաքու ձևի համար, գոնե Երևանում մի հատ կանգ չառա, որ հիշեն մեր Թավշյա, դմբդմբու ասող, կացաներ խփող խելագարությունը, որ եղավ 5 տարի առաջ։ Գոնե հիշեին մեզ։ Տեսեք ինչ ձև, որ ինչ ձևով մեզ արհամարեցին եւ գցեցին։ Մեզ գցեցին։ 5 տարի առաջ ուր էինք մենք եւ հիմա ուր ենք։ Անգամ Երևանում կանգ չեն առնում, գնում են համբյուրում են Ալիևին։ Տեսեք ինչ ձևով մեզ գցեցին։ Ինչպես 100 տարի առաջ, սա 1920 թիվն է։ 1920 թիվին էլ մեզ ֆրանսիական անգլիական կոնֆետներով խապեցին, հանեցին Թուրքիայի Ռուսաստանի դեմ, մենք հնարավորություն ունենք այն ժամանակ գալ պայմանավորվածության Թուրքիայի հետ, պահել Կարսը, պահել Արարատ դերը, պահել Ղարաբաղը եւ հնարավոր է Նախիջևանը։ Ունենք մեզելի անգլիան ֆրանսիան բոնբոնները ցույց տվեցին, մեր արևմտամետները էլի սկսեցին զբաղվել պոեզիայով, բանաստեղծություններով, մեծովից ծով Հայաստան են գուզում եւ վերջը ստացանք Ալեքսանդրապոլի պայմանագիրը։ Ես գրում եի տարիներով, որ մենք գնում ենք դեպի 1920 թիվ։ Գիտեք, չէ՞ ձեր մասին ինչ են ասում։ Ահա, ռուսաբան, հա, ռուսամետ, նույնիսկ ասում են բանը, Պուտինի կաբինետից դուրս չեք գալիս բանը։ Գիտեք, այո, ես վերջերս մի կոնֆերանսի էի Ռուսաստան ներկայացուցիչների հետ եւ ես բողոքեցի, ասի, գիտեք, ես ձեր մոտ աշխատում եմ, ձեր ագենտն եմ, փողել չեք տալիս։ Ինչու եք ուշացնում։ Եվ այդ մարտիկ թողինց բացատրեն որտեղ է այդ փողը, ես գնամ վերցնեմ գոնե։ Այսինքն իրենք չեն պատկերացնում, որ արևմտյան կրթություն ստացած, Միացյալ Նահանգներում, Սթենֆորդում կրթություն ստացած մարդը կարող է արևմուտքին քննադատել։ Այդպես են մտածում։ Երևի գիտեք, երկուս անգամ երկուս Երևանում թա 4 է, Մոսկվայում 6 է, իսկ Սթենֆորդում արդեն 12 է։ Երևի բանը գիտության օրենքները տարբերվում են։ Նայես դուք որ երկրում եք գտնվում, երևի աշխարհը տարբեր է, երևի գոնե մաթեմատիկան տարբեր թվերով է աշխատում Ամերիկայում կամ այստեղ։ Այս խաղի կանոնները բոլոր երկրներում նույնն են, եւ մեզ այս միամտությունը նույնն է, եւ մեր այս արևմուտքում կրթություն ստացող ստեղ այս բաներով, կոստյումներով, այդ ելույթ ունեցող այդ բանաստեղծները նույնն են, 100 տարի առաջ նույն բանն են ասել։ Եվ հետո Քաջազնունին եւ Վրացյանը ասեցին, մեզ խապեցին, մենք ոգևորվեցինք հեքիաթներով։ Մենք կորցրեցինք մեր երկրի կեսը, 65000 կիլոմետր ունենք, դարձանք 29-ը։ Հիմա ինչքան կիլոմետր ենք կորցնելու, որտեղ դուք չեք կարող այդ բանաստեղծություններից կտրվեք, այդ բոնբոններից։ Պարոն Խաչիկյան, վերջերս իմ զրուցակիցը կապի եւ տրանսպորտի նախկին նախարար Լորունախկին մարսպետ Հենրիկ Քոչինյանն էր եւ խոսում էինք, հա, նույն Փաշինյանի այս հայտարարություններից, անկլավ կոչվածներից, այդ կեղծ հայտարարություններից, սուտ հայտարարություններից, Սյունիքի, Զանգեզուրի, Տավուշի անկլավների եւ այլնի մասին, ասաց իր կարծիքով, ասում է, արևմտյան կրթություն ստացած մարդիկ հիմնականում ծառայում են այլ երկրներին։ Կա այդպիսի տենդենց, կա, այսինքն ինչ որ բան, որտեղ դա բավական վտանգավոր հայտարարություն է այն իմաստով, որովհետև լավագույն արմուտք ունի հրաշալի բուհեր, Ռուսաստանում էլ կան որոշ բուհեր, այսինքն կան ոչ միայն Չեխիայում էլ կա, Եվրոպայում էլ կան լավ բուհեր, բայց որքանով է կրթական հաստատությունը հետագայում օգտագործում իր շրջանավարտներին, իր քարոշչական նպատակներում, ազդեցության գործիքակազմերում։ Իհարկե դա կարող է լինել, եթե մարդ չունի ինքնուրույն մտածելու ունակություն եւ չունի կամքի ուժ եւ չունի ինչ-որ բարոյականություն։ Իհարկե նա կարող է գնալ արևմուտքում կրթություն ստանալ եւ սկսվի պաշտպանել արևմուտքի շահերը, կամ գնա Ռուսաստանում կրթություն ստանալ եւ սկսվի պաշտպանել Ռուսաստանի շահերը։ Դա ձեր բարոյականությունից է կախված։ Դուք պատրաստ եք վաճառել ձեր երկիրը, թե ոչ։ Ես պատրաստ չեմ իմ տունը, իմ քաղաքը վաճառել։ Այսինքն կարող են Հայաստանի Երևանի պետական համալսարանում էլ սովորել եւ դառնալ, օրինակ, ասենք ազդեցության գործակալ։ Դա այդ ազդեցությունը միայն բուհերով չի գնում։ Այն օրը մենք որ Netflix-ենք մտնում, Amazon Video-ենք մտնում,
այդ արևմուտքի այդ այսպես ասած մշակույթը, որ ընդունում ենք մեր համար, գիտեք մենք ինչպես ենք դա ընդունում, դա թմրամիջոցներն են, փաբերն են, կլաբերն են, Starbucks-ն է, McDonald's-ն է եւ այլն, այսինքն այդ էժանագին արևմուտքի, մենք արևմուտքի մշակույթն էլ չեն կարողանում ճիշտ ընդունել, բայց տեսեք, օրինակ միջուկային ծրագիրը, Միացյալ Նահանգների միջուկային ծրագիրը հիմնված էր հրեա գերմանացի ֆիզիկոսների վրա, այսինքն նրանք կրթությունը ստացել են Գերմանիայից, բայց դրանից միջուկային ֆիզիկայի օրենքները չփոխվեցին, նրանք Գերմանիայից Օպենհայմերը, Էյնշտայնը եւ այլն տեղափոխվեցին Միացյալ Նահանգների, եւ Միացյալ Նահանգների համար ստեղծեցին միջուկային ծրագիր, բայց նրանք Գերմանիայում էին կրթություն ստացել, դրանից միջուկային ֆիզիկայի օրենքները չեն փոխվում աշխարհագրությունից, հասկանում եք, եւ հետո այդ գաղտնիքները անգլիական շպիոնները չվաճառեցին, փոխանցեցին սովետական միությանը, այսինքն սովետական միությունը, որ ստացավ այդ տվյալները Ամերիկայից հրեա գերմանացի գիտնականներից, դրանից չփոխվեցին միջուկային ֆիզիկայի կամ ատոմային ռումբի օրենքները, այդ ռումբը նույն ձևով պայթում էր Ռուսաստանում, ինչպես պայթում էր Միացյալ Նահանգներում, սա գիտեք, սա այնպիսի խելագարություն է, այնպիսի բաներ ասելը, միջազգային հարաբերությունների օրենքները նույնն են եւ 3000 տարի չեն փոխվել, 4000 տարի չեն փոխվել, նույն օրենքներն են եւ բոլոր երկրներում այդ օրենքները գիտեն, պետք չէ աշխարհագրությունը կապել գիտության հետ, տարբեր բաներ են, դա տարբեր մեն, բայց եթե մարդիկ կան, ովքեր պատրաստ են քաղցր կյանքի համար վաճառել իրենց ժողովուրդ, իրենց երկիրը, ինչպես մեզ նոր վաճառեցին նավթի եւ գազի դիմաց, տեսեք ինչ ապտակ մենք ստացանք նոր, եթե դուք պատրաստ եք դրան, դա աշխարհագրության հետ կապ չունի, եթե դուք բարոյականություն չունեք, պատիվ չունեք եւ թույլ եք որպես մարդ, այո, դուք ում ուզում եք կվաճառվեք, դուք այստեղ էլ կարող եք վաճառվեք, հենց հիմա էլ կարող եք օնլայն մտնել, օնլայն կուրսեր վերցնել Միացյալ Նահանգներից եւ վաճառվեք, կամ Իսրայելից, կամ Ռուսաստանից, կամ Չինաստանից, ցանկացած երկրին կարող եք վաճառվել, դա մարդուցակախված։ Օրեր առաջ ԵԱՀԿ մշտական խորհրդի արտահերթ նիստում Ադրբեջանի արտգործնախարարը նշել էր այն 3 պայմանները, որոնց կատարումը, իրագործումը սպասում է Հայաստանից, եւ այսպես նա Հայաստանի հասցեին մեղադրանքներ էր հնչեցրել, ասելով Հայաստանի շարունակական անօրինական ռազմական ներկայությունը Ադրբեջանի ինքնիշխան տարածքներում, հետևողական միջամտությունը ներքին գործերին, Ադրբեջանի կենտրոնական իշխանությունների եւ Ղարաբաղի տարածաշրջանում հայկական ցակումով տեղի բնակիչների միջև երկխոսության խոչընդոտում, ինչպես նաեւ զրպարտչական արշավի իրականացումը միջազգային մասշտաբով, այդ թվում ԵԱՀԿ շրջանակներում, այսպես թվարկել էր։ Դրան մի պատասխան նույն այդ կազմակերպությունում Միացյալ Նահանգների դեսպան Մայքլ Կարպենթերը բավական կոշտ արձագանքել էր, նա նշել էր, որ Միացյալ Նահանգները մեծ կարևորություն է տալիս Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ուղիղ բանակցություններին, եւ կոչ էր արել Ադրբեջանին նաեւ քայլ էր ձեռնարկել Լեռնային Ղարաբաղի գազի եւ էլեկտրաէներգիայի մշտական մատակարարումը ապահովելու, ինչպես նաեւ ապրանքների եւ մարդկանց ազատ հոսքն ու տեղաշարժը ապահովելու համար, այդ թվում Լաչինի միջանցքով, հա, եւ Միացյալ Նահանգների դեսպանը Կարպենթերը հայտարարում է, այս առիթով կոչ եմ անում Ադրբեջանին հավատարիմ դինել արդարադատության միջազգային դատանի փետրվարի 22-ի որոշման տարին եւ ոգուն, ըստ որոշ մասնագետների, փորձագետների, Ադրբեջանի Վաշինգտոնյան այցից հրաժարումը կարող էր պայմանավորված լինել Մայքլ Կարպենթերի այս ելույթով, հնարավոր է դա, թե սա պատրվակ է դարձյալ։ Ինչպես միշտ շարունակում ենք խոսել ենթադրություններով, հնարավոր է, հնարավոր է, բայց սա բարեր են, սրանք բարեր են, սա ինչ-որ բարոյական ճնշում է, դա լավ է, որ նա այդպես խոսում է, լավ է, վատ չէ, բայց եթե նրանք իսկապես ուզենային ապահովեին Արցախի ժողովրդի անվտանգությունը, նրանք ասեն, որ մենք թույլ չենք տա, որ այնտեղ լինի էթնիկ զտում, որ մենք երաշխավորում ենք արցախցիների անվտանգությունը կամ Հայաստանի անվտանգությունը, Հայաստանի սահմանները։ Ես ցանկանայի, որ ավելի գործնական քայլեր լինեին, ոչ թե բարեր։ Մեզ բարեր պետք չեն, մենք այս բարերը լշում ենք արդեն երկար տարիներ։ Նույն ձևով մեզ 150 տարի առաջ խոստացել են, որ եվրոպական պետությունները պաշտպանելու են արևմտահայությունը, երաշխավորելու են արևմտահայության անվտանգությունը, հորդորում էին սուլտանին, որ նա հայերին չկոտորի։ Դրանից ոչինչ չփոխվեց, այսպիսի հայտարարությունները ոչինչ չեն փոխում պատմության մեջ, եւ Ադրբեջանը շատ լավ դա գիտի, Ադրբեջանի թուրքերը շատ լավ սովորացրել են, թե դիվանագիտությունը ինչա, ուժով, ուժով ամեն ինչ ստանում են, մինչև վերջ են գնում, այսպիսի հայտարարությունները մեզ չեն օգնի։ Եթե Եվրոպա, Միացյալ Նահանգները ինչ-որ գործնական բան ուզենային անեին, նրանք ասեին, որ եթե լինի ցեղասպանություն, կլինեն պատժամիջոցներ, բայց նրանք դա չեն ասում, նրանք անգամ պատժամիջոցների չեն գնում, որևէ ռեալ քայլերի չեն գնում, իսկ այս բարերը, դե բարերը մնում են բարեր։
միջազգային հանրությունը այլևս հայ հանրության համար, հա, մարդու համար, որի հայրենիքն է, տունն է, իր հա իր ամեն ինչն է, հա, այս երկիրը, այս պետությունը, իր համար միջազգային հանրություն ասված այլևս զրո նշանակություն է ունենում։ Մինչ այդ շատ կարևոր էր մեզ համար։ Իսկ քանի տարի ենք մենք դա բացատրում, որ միջազգային հանրություն գոյություն չունի, կան շահեր եւ ուժեր։ Քանի տարի ենք մենք դա բացատրում։ 30 տարի Մինսկի խումբը ասում էր, որ պետք է լինի ինքնորոշման իրավունք գոնե Ադրբեջանի տարածքում, գոնե Ադրբեջան, նրանք պետք է ունենային Ադրբեջանի կազմում ինքնորոշման իրավունք, որ այս հարցը ուժով չպետք է լուծվի։ Նրանք ասում էին դա, Թուրքիան ուժով եւ ահաբեկիչների միջոցով, վարձկանների միջոցով լուծեց այս հարցը։ Թուրքիան իրենց դաշնակից եւ մեր սիրելի պարոն Ստոլտերմերգը ասաց, որ Թուրքիան նկատողություն մի արեք, Թուրքիան մեր դաշնակիցն է, այսինքն սուտ 30 տարի ասում եք, որ ուժով այս հարցը չի լուծվի, ուժով լուծեցին, դուք լռում եք, սանկցիաներ էլ չկան։ Հիմա Ռուսաստանն էլ է շատ հարցերում լռում, որովհետեւ Թուրքիան իր համար շատ կարևոր է։ Այո, մենք դա էլ ենք ասել, մենք դա էլ ենք ասել, դրա համար պետք չէ զբաղվել հեքիաթներով, պետք է նայել ռեալ շահերին եւ ռեալ ուժերին, պետք է տեսնել, որ Ռուսաստանը եւ Թուրքիան արդեն տասնյակ տարիներ մերձենում են, որովհետեւ գալիս է արևմուտք Ռուսաստան պատերազմ, եւ այդ պատերազմում երկու կողմն էլ սիրաշահեր ունեն Թուրքիային։ Սա արդեն առնվազն Մյունխենի ճարից հետո, սա առնվազն 15 տարվա պատմություն է։ Մենք վաղուց պետք է տեսնենք, որ Թուրքիան եւ Ռուսաստանը մերձենում են, դա մեր համար միշտ նշանակել է մի բան՝ մեր քաղաքականության, մեր pedagogական կորուստ։ Մենք եթե տեսնում եք, եթե դուք մեքենա եք վարում, տեսնում եք երկու կողմից ժայռեր են ընկնում ձեր վրա, դուք կամ կանգնում եք, կամ պետք է շուտ անցնեք, որ այդ ժայռերի տակ չմնաք։ Մենք մնացինք դրանց տակ, մենք պետք է տեսնենք այս մերձեցումը երկար տարիներ առաջ։ Թուրքիայի վերընտրված նախագահ Էրդողանը հայտարարել է, որ իր նպատակն է ձևավորել անվտանգության եւ խաղաղության գոտի Եվրոպայից Սևծով, Կովկասից մինչեւ Մերձավոր Արևելք, նկատի ունենալով անվտանգության ու խաղաղության մասին Թուրքիայի պատկերացումները, պան Խաչիկյան, ինչ վտանգներ կարող են սպասվել այս տարածաշրջանում։ Միանգամից նաեւ միացնեմ այս հարցը, Վերջիվերջո ստացվում է, այո, մեզ Ռուսաստանի համար կենսական նշանակություն ունի Հարավային Կովկասը, բայց ինչպես դուք էլ նշեցիք, արդեն ըստ էության դուրս է գալիս։ Հնարավոր է, ես չգիտեմ։ Մյուսը, որի համար կարևոր նշանակություն է ունենալու, դա Թուրքիան եւ Ադրբեջանն է։ Կարծես թե որևէ այլ երկրի նույն Միացյալ Նահանգներին առանձնապես հետաքրքիր չէ, հա։ Հիմա, երբ որ ասում է Թուրքիայի վերընտրված նախագահ Էրդողանը անվտանգության եւ խաղաղության գոտի Եվրոպայից Սևծով, Կովկասից մինչեւ Մերձավոր Արևելք, ասեք մենք այդտեղ ինչ սպառնալիքներ ենք ունենալու։ Հայաստան չի լինելու, իր խաղաղությունը նոր Օսմանյան կայսրությունն է, որը բոլորը գիտեն, արևմտյան բոլոր դիվանագետները գիտեն, որ սա նեո-Օսմանյան օրակարգ է Էրդողանի, բոլորը դրա մասին խոսում են, եւ որևէ մեկը Էրդողանի նկատողություն չի անում։ Լինելու է նոր Օսմանյան կայսրություն, սկզբից տնտեսական էքսպանսիա, հետո տեսնում եք արդեն ռազմական ինտեգրացիա, հետո կարող է ինչ-որ թուրք պետությունների կոնֆեդերացիա ստեղծվի, լինելու է նոր Օսմանյան կայսրություն, եւ մենք այդ կայսրության համար խոչընդոտ ենք։ Մեր այս 30 կիլոմետրը մենք ոսկորի պես շատ անգամ ասել եմ, իրենց մնացել ենք իրենց կողորտում, չենք թողնում, որ թուրքական աշխարհը միանա։ Հիմա ոչ Ռուսաստանն է դրա դեմ հանդես գալիս, այնտեղ կա շատ ուժեղ պրոթուրքական լոբի եւ պրոհայկական լոբի։ Այո, ադրբեջանցիները ասում են նույնիսկ, որ հայերը հասկացել են, որ Ռուսաստանը չի կարող ոչինչ անել ադրբեջանի շահերի դեմ։ Ռուսաստանը դժվար իրավիճակում է օբյեկտիվորեն, մենք պետք է սա իմանայինք, հասկանայինք ժամանակին։ Ռուսաստանում կա այս եվրոասիական խումբը, պրոթուրքական խումբը, բավականին ուժեղ, որ ասում է, որ արևմուտքի հետ մենք լեզու չենք կարող գտնել, պետք է թուրքերի հետ լեզու գտնենք մեր հաշվին։ Այո, դա էլ կա, դա էլ կա։ Եթե դուք, եթե մենք մի օր վերջացնենք այս հեքիաթներով զբաղվել, այս ենթադրություններով խոսելը եւ ռեալ նայենք, թե ինչ է մեր շուրջը կատարվում, մենք կարողանանք ինչ-որ լուծում գտնել։ Բայց մեզ թույլ չեն տալիս, որ մենք մտածենք, քանի որ մենք անընդհատ զբաղված ենք այս ենթադրություններով, բամբասանքներով եւ Ուկրաինայի դրոշերով, Եվրոմիության դրոշերով, փողոցներով այդ էքստազի մեջ մանգալով։ Իսկ այդ Եվրոպան եւ Ուկրաինան փաստորեն գնացին Բաքու, անգամ Երևան չկանգնեցին, Երևանում ճանապարհին գոնե ձևի համար չկանգնեցին, որ ասեն ինչ լավ է, որ դուք Թավշյա դեմոկրատիա հաստատեցիք 5 տարի առաջ։ Տեսնում եք, արդյոք ճիշտ չեն այսպես հարցը դնեմ այն մասնագետների, փորձագետների տեսակետները, որ մենք սխալ ենք միգուցե անում, որ գործող իշխանություններին մենք դիտարկում ենք, վերաբերվում ենք որպես
մեր ղեկավարների կամ դե ֆակտո իհարկե ոչ լեգիտիմ են իրենք ընտրությունների ընթացքն ու արդյունքներն էլ չեն կարող միանշանակ հաստատող հաստարկ լինել նրանց լեգիտիմության համար դրանում օգնեցին նույն միջազգային կենտրոնները որովհետև իրենց պետք էր որ Փաշինյան ունենա այդ լեգիտիմության ֆոնը որ տես ինչ արդար բան որ մարդիկ ասեն չի կերծվել հա բայց շատ հասկանալի էր թե ինչ տեխնոլոգիաներ կիրառվեցին բայց Արդյոք ճիշտ չեն, որ տեսակետները, որ պետք է վերաբերվել փաստորեն ոչ թե յուրայինի, այլ թշնամու։ Երբ որ դու հայտարարես, որ սա թշնամի է, հա, որովհետև իր բոլոր գործողությունները դրան են տանում։ Ասում եմ, մեզ ցանկացած պահի կարող են մեզ ստեղից վռնդեն։ Մենք վկայական չունենք, մենք թուղթ չունենք։ Հա, ադրբեջանցին ասում է, լսեք, պետք է միջազգային փաստաթղթերը նայել, տարածքները քոնն են կամ մյուսին են կնքված փաստաթղթերով, սրանք նույնիսկ փաստաթղթերը չեն նայում եւ կարող են նույնիսկ արխիվներում վերացնում են ինչ կա, չկա։ Հիմա արդյոք ճիշտ չէ նայել, ասել, որ սա բաժակ է։ Այսինքն ոչ թե սա թեյնիկ է, այլ բաժակ է։ Հետևաբար ոչ թե յուրային է, այլ թշնամի է։ Միգուցե մենք սխալ ենք անում։ Այստեղ որևէ դժվար հարց չկա, Սադիկ ջան, այս 5 տարվա ընթացքում մենք եկանք տոտալ ֆիասկոյի։ Ցանկացած բնագավառում, բացի գուցե տնտեսական, տոտալ ֆիասկոյի մեջ ենք։ Այս մարդիկ եկան 5 տարի առաջ, նայեք արդյունքը։ Մենք կորցրեցինք մեր ինքնիշխանությունը, մեր հետ վերաբերվում են որպես գաղութ եւ ռուսները եւ արևմուտքը։ Մենք կորցրեցինք եւ Ռուսաստանի հետ մեր դիվանագիտությունը եւ արևմուտքը երկուսն էլ տապալեցինք։ Որևէ նոր բան չկարողացանք ստեղծել։ Իրանի հետ էլ ոչինչ չունենք։ Լուրջ բան առայժմ չկա։ Հետևաբար պետք է վերաբերվենք, ու եթե թշնամական ծրագիրն են իրականացնում, ինչի ենք մենք յուրայինի կամ մեզնից մեկի կամ մեր իշխանության վերաբերվում։ Վերջ-վերջո թշնամի չէ։ Թշնամի է։ Իրեն ու երևույթները կոչենք իրենց անունները, որպեսզի շատ ավելի հասկանալի լինի։ Ձևակերպենք։ Եթե նայենք հետևանքի, ինչ արդյունքի սա բերեց, սա այն արդյունքն էր, որը 100% համապատասխանում է Թուրքիայի եւ Ադրբեջանի շահերին։ Այդքան։ Շնորհակալ եմ Ան Խաչիկյան, հետաքրքիր զրույցի համար, հարգելի հեռուստադիտողի իմ հյուրներ, Միացյալ Նահանգների Սթենֆորդի համալսարանի քաղաքագիտության դոկտոր Արթուր Խաչիկյանը կհանդիպենք հաջողություն ձեզ։